Բարև ձեզ, Բանաձևն է եթերում, այսօր հունիսի 5-ն է, կիրակի, մենք սկսում ենք լրագրողական մեր նախագիծը շաբաթվա ռիթմով և գլխավոր ուղերձներով։ Ծանոթացեք թողարկման թեմաներին ու վերնագրերին, մանրամասները, անոնսից և գովազդից հետո։ Համամարտկային հանցանք, որն ուղղված էր ոչ միայն հայերի դեմ, ժխտողական քաղաքականություն, որը վիրավորում է նաև գերմանացիներին։ Մեղսակցություն, որը բարձրաձայնում է նաև դաշնակիցը, ճանաչման պատմական հիմնավորումը։ Աշխատանքային այցեր երկու տարբեր ուղղություններով, օրակարգային խնդիրներ արևմուտքի և արևելքի հետ գործակցության ճանապարհին։ Ինտեգրացիոն երկու միավորումների միջև համագործակցությունը պետք է նպատակաուղված լինի առևտրի, աշխատուժի, ծառայությունների և կապիտալի ազատ շրջանառության ապահովմանը։ Լյուքսեմբուրգից Աստանա, ԵԺԿ-ից ԵԱՏՄ-ը միասնական շահերի թելադրանքով, կողք կողքի դիրքերում թե պալատներում։ Նրանք վերականգնվում են զգում կյանքի բերկրանքն ու քայլանում առաջ։ Ժպիտ, որ ուժ է տալիս, ջերմություն, որ հույս է տալի և խոսք, որ գործում է հրաշքներ պատերազմից հետո։ Սպասված որոշում, որ կօգնի լուծել շատ խնդիրներ։ Սա աննախադեպ է, ճիշտ ասած։ Մակրոտնտեսական գործընթաց, որ չէր կարող շրջանցել Հայաստանը։ Արտադրական ծախսերի գրեթե 50-ից 60%-ը կազմում է հենց գազի գինը։ Ինչու հայաստանյան սպառողների համար ռուսական գազի գինը նվազեց 10 դրամով, երբ էժանան էլեկտրաէներգիան և էլ ինչ սպասել գազային սյուրպրիզից։ Ծախսեր և եկամտաբեր։ Սայնս դենը երկիր չկա։ Մեղուններ, որ բազմացնում են ազնագիր տալիս ու ճանապարհում արտասահման։ Մասնագետներն առաջարկում են սահմանամերձ համայնքներում վտանգավոր հողագործությունը փոխարինել անվտանգ մեղվապուտությամբ և գնահատել երկիր նայերի մի կաթիլ մեղրի գինը։ Հայաստանը նշում է շրջակա միջավայրի պաշտպանության օրը, բնապահպանական շաբաթ Երևանի կոնյակի գործարանում։ Դա ամբողջ տարվա կամ տարիների աշխատանքի արդյունք։ Երևանի կոնյակի գործարանը միացել է շրջակա միջավայրի պաշտպանության գլոբալ շարժմանը, Բանաձև բացառիկ։ Մենք սկսում ենք Բանաձևը։ Շաբաթվա գլխավոր միջազգային իրադարձությունը, որն առնչվում է մեր երկրին, անշուշտ Գերմանիայի Բունդեսթագում Հայոց ցեղասպանության Բանաձևի ընդունումն էր։ Գերմանիայի խորհրդարանի պատգամավորները գրեթե միաձայն ընդունեցին փաստաթուղթը, որի առիթով թեև Անգելա Մերկելը որևէ կերպ չի հայտնել ուղղակի կարծիք, բայց մամուլը հաղորդում էր, որ Գերմանիայի կանցլերը աջակցել է ցեղասպանության ճանաչման Բանաձևին։ Հետաքրքրական է, որ Բանաձևի հեղինակ համարում է կանաչների կուսակցության համանախագահ Օզդեմիրին։ Նա թուրքական արմատներ ունի, այդ պատճառով մինչև քվեարկության օրը անընդհատ սպառ Սպառնալիքներ է ստացել, նրան անվանել են դավաճան ու հայ ահաբեկիչ, նույնիսկ նացիստ։ Սպառնալիքները շարունակվեցին նաև Բանաձևի ընդունումից հետո, երբ Անկարան դրսևորեց կանխատեսելի վարք, հետ կանչեց իր դեսպանին, երկրի առաջին դեմքերը զգուշացրին, որ թուրք-գերմանական հարաբերությունները վատանալու են։ Այս ընթացքում Բունդեսթագին իր շնորհակալական ուղերձները հղեցին Սփյուռքի հայերը, Հայաստանի աշխարհիկ և հոգևոր առաջնորդները։ Փորձագիտական համայնքը զուսպ էր, պնդում էր, որ Բանաձևը չէր լինի, եթե Թուրքիան վերջնականապես չտապալեր Եվրամիության այդ բանակցությունները և կատարեր ներգաղթյալների հոսքը կարգավորելու խոստումը։ Այդ իմաստով դիտարկումները տեղին են և որևէ մեկը չի պնդում, թե Բունդեսթագի Բանաձևը միայն պատմական արդարությունը վերականգնելու համար էր, բայց ժամանակակից քաղաքականությունը հենց ճշգրիտ հաշվարկն է և հնարավորությունը ճշգրիտ օգտագործելու կարողությունը։ Այո, պետք է սպասել, դիտարկել և հասկանալ ու օգտվել հակառակորդների սխալներից։ Գերմանացիները Թուրքիայի նաև խորհրդանշական ապտակ հասցրին Բանաձևը ընդունելու օրը, բայց 95 տարի առաջ Բեռլինի դատարանը արդարացրել էր Սողոմոն Թելերյանին։ Դավիթ Սարգսյանն է հետևել գերմանացիներին ու թուրքերին այս շաբաթ։ Damit ist bei zwei Enthaltungen diesem gemeinsamen Antrag Մեկ դեմ և մեկ ձեռն պահ, Բանաձևն ընդունված է բացարձակ մեծամասնությամբ։ Ահա այսպես ավարտվեց Բունդեսթագում մոտ 1 ժամ տևած, բայց Բեռլինում մոտ 1 տարի անցկացված քննարկումը։ Գերմանիան դարձավ ցեղասպանությունը ճանաչած 25-րդ երկիրը և առաջինը, որն ընդունեց նաև իր մեղքը։ Կա 3 պատճառ, որն այս երկրի որոշումը դարձնում է հատկապես կարևոր։ Ո
Օսմանյան պետության գլխավոր դաշնակիցը ընդունում է իր մեղքը համամարտկային հանցանքում ուղղված առաջին հերթին հայերի դեմ։ Սա նշանակում է, որ ցեղասպանությունը հերքելու ցանկացած փորձ այսուհետև վիրավորում է նաև գերմանացիներին։ Թուրքական ժողովականությունն արդեն իսկ անհասկանալի է լինելու մյուս ժողովուրդների համար, քանի որ կստացվի, թե գերմանացիները ներում են հայցում չարած հանցանքի համար։ Այդ դեպքում անուղակի կասկածի տակ կհայտնվի նաև Հոլոկոստը։ Ցեղասպանության ճանաչման ուղին ավելի է հեշտանում այդ երկրներում։ Եթե Օսմանյան պետության թիվ 1 դաշնակից ընդգծում է իր մեղսակցությունը, ապա մեղքը այլևս անվիճարկելի եւ անքննարկելի է դառնում։ Երկրորդ, թուրքերը Գերմանիան ավանդաբար ընկալել են որպես իրենց արևմտյան ամենամտերիմ դաշնակիցը, արևմուտքի հետ կապող միակ վստահելի ճանապարհը։ Գերմանիան Թուրքիայի բարեկամն է երկու աշխարհամարտերում, դաշնակիցն է ՆԱՏՕ-ում, առևտրային ամենամեծ գործընկերն է, երկիրը, որն ընդունել է 3.5 միլիոն թուրքի։ Հետևաբար Գերմանիայի ձայնը որոշիչ է դեպի Եվրոպա ձգտող կամ Եվրոպայում բարեկամներ ունեցող թուրքերի շրջանում։ Մեր թուրքական քննարկումներն անխուսափելի աճելու են, կտրուկ ավելացնելով նաև ներքին ճնշումը կառավարության վրա։ Գլխավոր խնդիրը այն է լինելու, որ Թուրքիան գա այն ճնշման մակարդակին կամ ճնշման աստիճանին, որ ինքը գիտակցի, որ ժխտելը այլևս ավելի թանկ է իր համար նստում, քան ընդունելը։ Երրորդ, միգրանտների համաձայնությունը խիստ կասկածելի փուլում է։ Բացի այդ, Էրդողանի գործողությունները խթանում են նոր ցեղասպանություններ Սիրիայի հյուսիսում, Իրաքի արևմուտքում, Թուրքիայի հարավում։ Հետևաբար սպասվում է նոր միգրանտների անխուսափելի հոսք։ Առաջին հերթին Գերմանիա, միակ ելքը Էրդողանին ուշքի բերելն է։ Շտապ Թուրքիայի կառավարությունը պատասխանատու չէ 100 տարի առաջ տեղի ունեցածի համար, բայց պատասխանատու է ապագայի համար։ Այս որոշման ճանապարհին ինչ դեր ուներ Հայաստանը կամ հայ համայնքը, հարցը շաբաթվա ընթացքում շատ հնչեց։ Հայկական կողմը բանաձևի ընդունման համար ծանրաբեռնված աշխատել է, դա եղել է նաև տեսանելի ամենաբարձր մակարդակում։ Բանաձևի ընդունումից 2 ամիս առաջ Հայաստանի նախագահը Բեռլինում էր, բանաձևը հանդիպումների օրակարգում էր։ Եվ հարցերի հարցը, ինչ կլինի գերմանա-թուրքական բարեկամության հետ։ Թուրքիան ամենաբարձր մակարդակով վիրավորեց Գերմանիային, մամուլը Անգելա Մերկելին անվանեց ֆաշիստ, հնչեցին ավանդական սպառնալիքներ, բայց կան փաստեր, որոնք ցույց են տալիս հակատիր իրականությունը։ Գերմանիայի եւ Թուրքիայի միջև առևտրաշրջանառությունը կազմում է 37 միլիարդ եվրո։ Թուրքիայում գործում է գերմանական կապիտալով 6500 ընկերություն։ Գերմանիայից Թուրքիա այցելող զբոսաշրջիկների թիվն ահռելի է՝ տարեկան 5 միլիոն մարդ։ Հաշվի առնելով թուրք-գերմանական հարաբերությունների առանձնահատկությունն ու կարևորությունը, փոխադարձ շահերն ու հետաքրքրությունը, կարծում եմ, դա ժամանակի ընթացքում կարգավորվելու է երկուսի հարաբերությունները։ Բունդեսթագի բանաձևն այսպիսով լուծում է 3 հարց. թեթևացնում է ցեղասպանության միջազգային ճանաչման ճանապարհը, խթանում է ներթուրքական ակտիվ քննարկումն ի հակադրություն կառավարության եւ նպաստում է Էրդողանին սանձելուն, ինչ որ չափով կանխելով ներգաղթյալների նոր հոսքը Եվրոպա, նոր ցեղասպանությունները մերձավոր արևելքում։ Ցեղասպանության պատմական այս փաստն այլևս ոչ մեկի համար կասկածելի չէ։ Դավիթ Սարգսյան, բանաձև։ Շաբաթը նախագահը սկսեց 2 օրում 2 հակադիր ուղություններով կատարած աշխատանքային այցերով, սկզբում արևմուտք, հետո արևելք։ Շաբաթվա հասցեները նաև այն վեկտորներն են, որոնք ձևավորում են մեր արտաքին քաղաքական օրակարգը։ Նախագահ Սարգսյանը Լյուքսեմբուրգի մեծ դքսությունում մասնակցեց Եվրոպական ժողովրդական կուսակցության 40-ամյակի նվիրված գագաթնաժողովին։ Եվրոպական քաղաքական ամենաազդեցիկ ուժի հավաքին Հայաստանը մասնակցում էր, քանի որ ըստ նախագահ Սարգսյանի ԵԺԿ-ն եղել եւ մնում է Եվրոպական ինքնության վերարժևորման կարևորագույն օղակը և համաեվրոպական առաջընթացի շարժից ուժը ԵԺԿ անդամ կուսակցություններն են այսօր կարևորագույն դերակատարում ունեն եվրոպական բազմաթիվ երկրների քաղաքական գործընթացներում։ Լյուքսեմբուրգից հայկական պատվիրակությունը ուղևորվեց Աստանա մասնակցելու Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստին։ Նախագահի ելույթին փորձագիտական համայնքը արձագանքեց լայն քննարկմամբ, քանի որ բացի տնտեսական հարցերից նախագահը խոսել էր նաև անվտանգության մասին, շեշտելով, որ ԵԱՏՄ-ն ընկալվում է որպես միասնական տարածք, հետևաբար Լեռնային Ղարաբաղի հետ շփման գծում եւ Հայաստանի հետ սահմանին իրադրության լարումը ԵԱՏՄ-ի տարածաշրջանի անվտանգության համար լուրջ մարտահրավեր է։ Այդ վտանգը ուղղված է տնտեսական զարգացման կայունության դեմ և կարող է հարվածի տակ դնել երկարաժամկետ ծրագրերն ու արտաքին ներդրումները։ Թեման կշարունակի Զորափարոյանը։ Ա
Արևմտյան ճակատում հանդիպումն ընտանեկան էր Եվրոպայի քաղաքական ամենամեծ ընտանիքներ հավաքվել նշելու կազմավորման 40-ամյակը։ Սովորաբար այսպիսի հանդիպումները լավ առիթ են երկրի արտաքին քաղաքականության թեմաները օրակարգ բերելու համար, հատկապես երբ այդ հանդիպմանը որպես կուսակցական գործիչներ մասնակցում են երկրությունների ու միջազգային կառույցների ղեկավարները։ Օրինակ Լյուքսեմբուրգի մեծ դքսության գագաթնաժողովում Եվրոպական խորհրդի ու Եվրոպական հանձնաժողովի նախագահներն էին Դոնալդ Տուսկն ու Ժան-Կլոդ Յունկերը։ Տոնական առիթ Հայաստան Եվրամիություն հարաբերությունները հղկելու հնարավորություններ։ Մեծ է եղել ԵԺԿ-ի աջակցությունը Եվրոպական Միության հետ մեր հարաբերությունների զարգացմանը։ Դրանք այսօր հասել են մի նոր կարևոր ու պատասխանատու հանգրվանին։ Արդեն մեկնարկել են բանակցությունները Հայաստան-Եվրամիություն նոր համապարփակ իրավական փաստաթղթի շուրջ, որը կարտացոլի մեր հարաբերությունների բնույթն ու կուրվագծի փոխշահավետ համագործակցության նոր ուղղությունները։ Վստահ են, որ այս նոր փաստաթուղթը կյանքի կոչելու հարցում ևս ԵԺԿ-ն մեր կողքին կլինի։ Մեկ օրվա տարբերությամբ արևմուտքից արևելք այս անգամ Աստանայում մեկ այլ ընտանեկան հավաքել։ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նեղ կազմով նիստում 5 երկրների նախագահներն էին հավաքվել քննարկելու միության տնտեսական ապագան։ Հենց նոր արևմուտքից ժամանած նախագահը կարևորեց արևմուտքի ու արևելքի գործակցությունը։ Ինտեգրացիոն երկու միավորումների միջև համագործակցությունը պետք է նպատակաուղված լինի առևտրի, աշխատուժի, ծառայությունների և կապիտալի ազատ շրջանառության ապահովմանը։ Այն պետք է նպաստի առանց բաժանարար գծերի ընդհանուր տարածքի ձևավորմանը։ Այս համատեքստում կարևորություն ենք տալիս Եվրոպական հանձնաժողովի հետ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի փոխգործակցությանը։ Բայց առաջնորդների քննարկումների օրակարգում մերձավոր ու հեռավոր արևելքի հետ տնտեսական գործակցություններ, խոսքը Չինաստանի, Իրանի, Հնդկաստանի, Իսրայելի և Եգիպտոսի մասին է։ Քննարկումների առանցքում մետաքսի նոր ճանապարհի չինական իդեաներ։ Առանձին դիտարկում ենք այլ կառույցների՝ Եվրամիության Շանհայի համագործակցության կազմակերպության, Հարավարևելյան Ասիայի երկրների ասոցիացիայի և այլ կառույցների հետ առևտրատնտեսական կապերի ամրապնդման հնարավորությունը։ Մեր միության միասնական շուկան պարտավոր է կապող օղակ դառնալ արևելքի և արևմուտքի, հյուսիսի և հարավի միջև։ Ապրանքների և ծառայությունների ազատ տեղաշարժի մեր սկզբունքը համընկնում է Մետաքսի նոր ճանապարհի չինական նախաձեռնության հետ։ Մինչև այդ Չինաստանի հետ բանակցություններ սկսելու սկզբունքները հստակեցվել էին մայիսի 20-ին Երևանում ԵԱՏՄ երկրների վարչապետների նիստում։ Այդ ժամանակ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահ Տիգրան Սարգսյանը հայտարարեց, որ արդեն ձևավորվել է պատկերացում, թե ինչպես է լինելու երկխոսությունը։ Սերժ Սարգսյանը Աստանան հիշեցրեց Երևանյան պայմանավորվածությունների մասին։ Հուսով եմ, որ հաջորդ նիստի ժամանակ հանձնաժողովը կզեկուցի բանակցային գործընթացի մեկնարկի մասին, որի վերջնական նպատակը կլինի մեր սերտ համագործակցության համար իրավական հիմք ստեղծելը։ Բայց տնտեսական գործակցության օգուտները ոչինչ են, եթե ապահովված չէ անդամ երկրների անվտանգությունը։ Նախագահ Սարգսյանը այս հանդիպմանը հատկապես կարևորեց, որ ԵԱՏՄ երկրները միաժամանակ անդամակցում են ՀԱՊԿ-ին, որի հիմնական նպատակը համապարփակ անվտանգության ապահովումն է։ Հենց նույն համատեքստում նախագահը ընդգծեց ապրիլի սկզբին Ադրբեջանը լուրջ մարտահրավեր դարձավ ԵԱՏՄ ամբողջ տարածաշրջանի անվտանգության համար։ Սա նաև հստակ ուղեց էր նույն սեղանի շուրջ նստած գործընկեր երկրներին, որոնք Այս ժամանակ իրենց գործընկերոջ պես չպահեցին։ Վտանգն ակնհայտ է, կամ մեր միջազգային գործընկերները Եվրասիական տնտեսական միության տարածքը կդիտեն որպես տնտեսական զարգացման, կայունության և անվտանգության գոտի, որտեղ կարելի է ներդրումներ կատարել, երկարաժամկետ ծրագրեր նախաձեռնել, կամ բոլորը կընտելանան այս բարդ իրավիճակին և առաջնորդեն նրանով, որ այստեղ լարվածության և երկպառակության մշտական օջախներ կան։ Չեմ կարծում, որ երկրորդ սցենարը բխում է մեր երկրների շահերին։ Նիստի ավարտին նախագահները ստորագրեցին 10-ից ավելի փաստաթուղթ, նաև Եվրասիական տնտեսական միության նավթի և նավթամթերքի ընդհանուր շուկաների ձևավորման հայեցակարգը։ Հաջորդ հավաքը տեղի կունենա տարեվերջին, և իմի կբերվեն բոլոր պայմանավորվածությունները։ Զորափարոյան, Բանաձև։ Գովազդից հետո մենք կխոսենք տնտեսական թեմաների մասին, իսկ դրանցից առաջ էլ ապակին ող զինվորների։ Կվերադառնանք Կարճատև դադարից հետո։ Կողք կողքի դիտքերում թե պալատներում։
նրանք վերականգնվում են զգումքյանքի բերկրանքն ու քայլանում առաջ։ Ժպիտ, որ ուժ է տալիս ջերմություն, որ հույս է տալի եւ խոսք, որ գործում է հրաշքներ պատերազմից հետո։ Սպասված որոշում, որ կօգնի լուծել շատ խնդիրներ։ Սա աննախադեպ է, ճիշտն ասած։ Մակրոտնտեսական գործընթաց, որ չէր կարող շրջանցել Հայաստանը։ Արտադրական ծախսերի գրեթե 50-60%-ը կազմում է հենց գազի գինը։ Ինչու հայաստանյան սպառողների համար ռուսական գազի գինը նվազեց 10 դրամով, երբ կեժանան այլ էլեկտրաէներգիան եւ այլ ինչ սպասել գազային սյուրպրիզից։ Խաղսեր եւ եկամտաբեր։ Չնայած դենի երկի չկա։ Մեղուներ, որ բազմացնում են ազնագիր տալիս ու ճանապարհում արտասահման։ Մասնագետներն առաջարկում են սահմանամերձ համայնքներում վտանգավոր հողագործությունը փոխարինել անվտանգ մեղվաբուծությամբ և գնահատել երկիր նայերի մի կաթիլ մեղրի գինը։ Դուք դիտում եք Բանաձևը։ Շաբաթվա լրահոսում մեր խմբագրության կարծիքով ամենացանկալի ու սպասված լուրերը վիրավոր զինվորների ապակինման մասին տեղեկություններն են։ Քարորյա պատերազմի ընթացքում ընդհանուր հաշվով վիրավորում էր ստացել 129 զինվոր։ Այս պահի դրությամբ 75-ի բուժումը շարունակվում է։ 75-ից 40-ը ապակինվում են բուժ հաստատությունից դուրս գրվելուց հետո։ Դեռ ինտենսիվ թերապիա անցնում 35 երիտասարդ։ Այս ընթացքում շատերը արագ ոտքի են կանգնել, երբեմն նույնիսկ առաջ ասելով բուժման նորմերից։ Ինչպես է ընթանում մեր հերոսների կազդուրը հոսպիտալներում, պատմում է Շաքե Ղազարյանը։ Վաշտ վերկաց, 3 հոգանոց զորանոցում, ավելի ճիշտ պալատում լսվում է ամեն առավոտ։ Կարմիր խաչի քրոս առողջության կենտրոնում են զինվորները կողքի։ Այստեղ բժիշկներն են նրանց հարմարվում։ Վերկացը կհնչի, երբ կարթնանան, միայն թե ուտելու և պրոցեդուրաների գրաֆիկը չխախտվին։ Հենց Հայկը դուրս եկավ միջանց ու շարժվեց դեպի պրոցեդուրաների հարկ, մագնիտոթերապիայի ժամն է։ Հուզված բժիշկները սենյակներից դուրս նետվեցին։ Իրենց մեկ ամսվա բարի բունի մաստով չարչարանքը արդյունք տվեց։ Հայկը քայլեց առանց անբասայլակի այսօր առաջին անգամ։ Այսօր առաջին անգամ քայլելով ձեռնափայտով ինքնուրույն Հայկի մայրը չի դադարում կրկնել, հրաշք է, աստված լսեց իր ձայնը, երբ Հայկը 4 օր կոմայից դուրս չէր գալիս, լսեց հիմա, երբ դրանից մեկ ամիս անցել, քիչ-քիչ սկսեց շարժել ձեռքն ու ոտքը, բայց հիմա բժիշկներին է աստված ասնում, որոնք ամեն րոպե կրկնում են, դու հայ զինվոր ես, ուրեմն կարող ես, ոտքի և առաջ։ Իր այդ բարտուղում, իր կողքին կանգնած եմ լինելու, ոտ կապած ինքը կլինի հիվանդանոցում, թե հիվանդանոցից դուրս իր անձանը, ինչ-որ ինձանից հասնում է, ինչ-որ ես կարամ անեմ Հայկի համար, ես պատրաստ եմ։ Մագնիտոթերապիայից հետո Հայկը միանում է մյուս զինակիցներին։ Նրանց վնասվածքն էլ է գլխուղեղային, բժիշկները քայլ առ քայլ նյարդային համակարգի ֆունկցիաներն են վերականգնում։ Շարժում ես ոտքերը աջը, ձախը կոնքը տեղափոխելով, ձերքը մեկը բերում ես, հակառակ կոնքը։ Բուժանձնակազմի պարգևը քրտինքի մեջ կորել է, բայց գոհ է, ամեն օր համոզվում է, Թալիշում վիրավորված Դավիթը ոտքի կկանգնի, այն գործողությունը, որը չէր ստացվում մեկ շաբաթ առաջ, հիմա գերազանց է, առաջ միայն աջ ձերքն էր շարժում, իսկ հիմա տեսեք։ Դավիթ ջան, որ խնդրեմ մի հատ ձախ ձերքով, մատերը, սա ընդամենը մի շաբաթ 10 օր առաջ չունեինք, գործողություններ, օրինակ նստած պարկած դիրքից նստել, որը նախկինում չէր կարողանում, հիմա մինիմալ օգնությամբ ստացվում է, կամ ասենք 4 հեկտար դիրքը, որը ընդամենը մեկ շաբաթ առաջ չէինք կարողանում, այսօր իհարկե դեռ առայժմ օգնությամբ ստացվում է։ Պայմանագրային ծառայող Դավիթը ինչ անի աչքի առաջ, նարեի ժպիտն է մտքում նրա խոսքը, դժվար շարժվող ձեռքի վրա փոքրիկ ափի ջերմությունը, իր միակ աղջիկն արդեն մեծ է։ Այս տարի դպրոց պետք է գնա, դա էլ ուշ տալի, խաղում եմ, իր հետ կատակներ եմ անում, փորձեմ այնպես անել, որ ինքը չմտածի, էլի ասենք, որ իր հայրիկս պարկած է ու ամեն ինչ անում եմ, որ մտածեմ, որ այսօր եկուս դուրս է գալիս տեղից։ Բալանսի համար, ուզում եմ, որ բալանսը պահես։ Հիմա մի քիչ ձախը պահես։ Բալանսը պահես։
Միշտ շփտացող Արմանը երկրպագուհիների պակաս չունի, նրանցից հատկապես մեկի հետ առայժմ այսպես է շփվում հեռախոսով։ Իրան տեսախցիկի առաջին ասում եմ, քեզ շատ-շատ լավ բաներ եմ ցանկանում։ Ամեստված պիտի ասեք շատ-շատ սիրում եմ։ Ահա, շատ-շատ սիրելը, հետո մի ամիս հետո կանչեմ կասեմ։ Խնդրում չմոնտաժ։ Երկրպագուհու հետ զրույցը ընթանում է, աղունիկների ճաշի ժամն է։ Խաղաղության խորհրդանիշներ։ Մինչև խաղաղության խորհրդանիշներն իրենց ճաշն են վայելում, Արմանի դեմքից մի պահ ժպիտն անհետանում է։ Մտքով գնաց զոհված ընկերների մոտ, հիշեց ապրիլի 2-ի առավոտը, այն օրը, երբ ոտնաթաթիվ կորցրեց, բայց այդ վիճակում շարունակեց ընկերների զենքերը լիցքավորել, որ հասցնեն։ Հիմա այդ մասին չի էլ ուզում խոսել, հիշել։ Աշխատես փակում այդ իրավիճակը, այդ հիշողությունները, գալիս աշխիս առաջ, ոնց տրակեց այդ ձայնը, այդպեսին ձայներ ա լինում, ես թվում այդ հիշող մի բան ա, դի բայց ժամանակի հետ կանստեղ ուզում ու։ Բոլոր ծանր մտքերը կծրի հեծանիվը, ոտքը պրոթեզավորելուց հետո հենց երկանիվ նուժույքով է Արմանը ամեն տեղ հայտնվում, ինչպես հիմա։ Արմանին տեսնողները միանգամից ճանաչում են ու միացնում սմարթֆոնի տեսախցիկը։ Միշտ ժպտացող զինվորին շուտով հաճախ կտեսնեն մարզասրահներում, սեպտեմբերից ագրարային համալսարանում, իսկ հիմա դեպի հոսպիտալ, կարոտել է իր բժիշկներին։ Դավիթն այսօր 2 ժամից ավելի պարապեց, այնքան կմարզվի, մինչև ոտքի կանգնի, իրեն 2 ճակատում են սպասում, ընտանիք և շարք։ Պանպայման, նորից վերադարնանք, կիսատ գործեր ունենք, շարունակենք, դեռ պաշտպանության կարիք կա։ Այդպես որ հաստատ որոշեք։ Այո, բավական, վերադառնանք շարք, միանշանակ, ընտանիք և շարք։ Մի բան էլ կա, որ ուժ է տալիս զինծառայողին, 3 ամսից նորից հայրիկ կդառնա, կծնվի 2-րդ աղջիկը։ Որոշել եք աղջիկը անունը ձեր։ Գերմոջ։ Դրանից հետո ևս 2 որդի պիտի ունենա, պատվերը բժիշկներին են։ Բավական ծառայություն։ Հայկն էլ իր հյուրերին անձամբ է ճանապարհում, մինչև առաջին հարկ, աստիճաններով ոչ թե վերելակով։ Շաքե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, Վանաձև։ Շաբաթը սպառողների համար սկսվեց լավ լուրով, կապույտ վառելիքն էժանացավ, հուլիսի 1-ից գազի 1 խորանարդ մետրի համար 156 դրամի փոխարեն վճարելու են 146 դրամ, իսկ ամիսը 10,000 և ավելի խորանարդ մետր սպառում ունեցողները 277 դոլարի փոխարեն կտան 257 դոլար, այսինքն 20 դոլար ավելի էժան ամեն 1000 խորանարդ մետրի համար։ Սա նշանակում է, որ կխնային բոլորը, և քաղաքացիները, և արտոնաբերական ձեռնարկությունները։ Այս պահին տնտեսվարողները լուրջ հաշվարկների մեջ են, գազի էժանացման շնորհիվ խնայված փողը ուղղել սեփական զարգացմանը, այն կուտակել որպես շահույթ, թե էժանացնել իրենց արտադրանքը։ Էներգետիկայի նախարարությունը արդեն պարզել է, որ գազի նոր գնի շնորհիվ հայաստանյան սպառողները ամեն տարի կտնտեսեն 34 միլիոն դոլար։ Իսկ դուք հաշվել եք ձեր ընտանեկան բյուջեն։ Եթե ոչ, հետևեք Լիլիթ Ասլանյանի խորհրդներին։ Այս ջերմոցում աճող նազրվան տեսակի վարունգը պահանջված է արտաքին շուկաներում։ Մեծ է հավանականությունը, որ նազրվանի արտադրությունը այս տարվանից կտրուկ կավելանա։ Պատճառը արտադրության ինքնարժեքի նվազումն է։ Արտադրական ծախսերի գրեթե 50-60% կազմում է հենց գազի գինը, ինչը շատ մեծ ցուցանիշ է։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի այս շաբաթվա որոշումը ցնցեց հայաստանցիներին, սպառողների համար գազը էժանացավ։ Մինչև 10,000 խորանարդ մետր սպառում ունեցող սպառողներին վաճառվող յուրաքանչյուր 1,000 խորանարդ մետր բնական գազի սակագինը 146,700 դրամ ներառել ավելացված արժեքի արկը։ Ամսական 10,000 խորանարդ մետր և ավելի սպառում ունեցող սպառողներին վաճառվող բնական գազի սակագինը 257.56 ամանը դոլարին համաժեք դրամ։ Սա անախադեպ է, ճիշտ ասած։ Բնակիչների համար գազ էժանացավ մոտ 10 դրամով, իսկ 10,000 խորանարդ մետր և ավելի սպառողների դեպքում մոտ 20 դոլարով։ Ջերմոցային տնտեսության գլխավոր ֆինանսիստը արդեն հաշվում է գազի իջեցված գնի հաշվին տնտեսումները։ Նախնական հաշվարկներով, եթե համեմատենք նախորդ տարվա ծմրան ամիսների գազի գինը, որի համար մենք վճարում ենք մինչև 20 միլիոն դրամ, այս տարի գնի վերանայումից հետո մենք կվճարենք
ունենք ամեն ամիս մի 7% պակաս, որը կարող է կազմել 18-19 միլիոն դրամ։ Գազի գնի իջեցումից ամենաշատը ոգևորվեցին գազալցականներից օգտվող վարորդները, սակայն դեռ հայտնի չէ, թե գազալցականները երբ կիջեցնեն գազի գինը եւ ընդհանրապես կիջեցնեն թե ոչ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը գազի իջեցված ցակագինը նոր է հաստատել եւ տնտեսվարողներից շատերը դեռ հաշվարկում են իրենց հնարավոր շահույթը եւ ծախսերի հնարավոր նվազումը։ Տնտեսագիտական համայնքի հաշվարկները փաստում են, որ բնական գազի գնի էժանացման արդյունքում հատկապես ձմռան ամիսներին միջին վիճակագրական ընտանիքը կխնայի 2000-ից 5000 դրամ, կխնայեն նաև տնտեսվարողները։ Արտադրության ինքնարժեքի նվազումը կարող է բերել ապրանքի էժանացում կամ ավելի մեծ շահույթ։ Տարբեր ռեստորաններ, որոնք օրինակ իրենց կերակուրների պատրաստման գծով, հացի արտադրության բնագարում, անգամ նույն այդ տրամաբանությամբ կարող ենք նայել հանքարդյունաբերության ոլորտում եւս կիրառվում է գազը, այսինքն ոլորտային տեսանկյունից կարելի է դիտարկել եւ յուրաքանչյուր ոլորտ իհարկե իր տեսակարարքը շիրը կունենա դրական ազդեցություն կունենա։ Գազի էժանացման համար 5 ապրիլի 7-ի ստորագրված փաստաթուղթը, որով ռուսական գազի գինը իջավ սահմանին $15 եւ դարձավ $150. Այդ մասին Երևանում հայտարարեց Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևը։ Говорили по разным вопросам, включая такие сложные дискуссионные Ստորագրեցինք իմ կարծիքով ապագային վերաբերող կարևոր փաստաթղթեր։ Պայմանավորվեցինք տարբեր հարցերի, այդ թվում այնպիսի բարդ բանավիճային եւ կարևոր հարցերի շուրջ, ինչպիսին է օրինակ գազի գնագոյացումը։ Դա իմ կարծիքով կարևոր է Հայաստանի կայուն զարգացման համար։ Վերջին 3 տարվա ընթացքում ռուսական գազի գինը ամբողջ աշխարհում 20% նվազել է, որովհետև մոտ 10 միլիարդ խորանարդ մետրով կրճատվել է դրա սպառումը։ Սա մի մակրոտնտեսական գործընթաց է, որը չի կարող շրջանցել նաև Հայաստանը։ Եթե 2000-ականների սկզբին Հայաստանը 3-րդ տեղում էր, ապա եւ Բալթյան երկրների միջև, ուրեմն Էժան գազի, հա, ձեռքբերման ցուցանիշով Ռուսաստանի հարևան Բելարուս եւ Ուկրաինայից հետո, ապա այսօր նա, ուրեմն, եթե վերցնենք Եվրասիական տարածաշրջանը, ապա Ղազախստանից եւ Բելարուսից հետո համապատասխանաբար նա զբաղեցնում է 5-րդ տեղը։ Ես ներառում եմ նաեւ Ռուսաստանը։ Էներգետիկայի երիտասարդ փոխնախարարը համաշխարհային էներգետիկ տրենդներից հետ չի մնում։ Ցեփական օրինակով է ցույց տալիս, որ ճանապարհով են զարգանում էներգահամակարգերը աշխարհում։ Ես այս տարի անցնում լրիվ էլեկտրաէներգիայի արևային պանելներում իմ տանը տեղադրում հրաժարվում եմ գազից։ Ամբողջ աշխարհում գազի գնի իջեցման գլխավոր պատճառներից է վերականգնվող էներգետիկայի զարգացումը։ Հատկապես 2015 թվականը ռեկորդային էր։ Գերմանիան եւ Պորտուգալիան սեփական օրինակով ապացուցեցին, որ կարող են ապրել նաեւ առանց ավանդական էներգառեսուրսների օգտագործման։ Չէ, ահազանգ էր բավականին լուրջ ռուսական էներգետիկ շուկային։ Ինչու հայաստանյան սպառողների համար ռուսական գազի գինը նվազեց միայն 10 դրամով։ Գազպրոմ Արմենիայի ղեկավարը պնդում է, որ դրանից ավելի այս պահին հնարավոր չէ։ Տեղ աշխատում են բանի մաց գրագետ մարդիկ, մասնագետներ, իհարկե հնարավորության դեպքում իրենք էլ հասկանում են, որ ինչ որ արվել է, դա մաքսիմալն է։ Էներգետիկայի նախարարության հաշվարկները պատրաստ են, հայտնի է, թե որքան գումարը տնտեսեն սպառողները գազի գնի իջեցման արդյունքում։ Մենք հաշվարկել ենք մոտավորապես 33-ից 34 միլիոն դոլար խնայողությունը լինելու սպառողների մոտ այս իջեցման արդյունքում, եւ մեծ եւ փոքր։ 34 միլիոն դոլար չի գնալու գազի համակարգին, գնալու է տնտեսության այլ ոլորտներ։ Ամիսը 10000 խորանարդ մետր եւ ավելի գազ սպառողները տարվա ընթացքում կխնայեն $22 միլիոն, իսկ ամիսը մինչեւ 10000 խորանարդ մետր սպառողները իջեցված ակագնով կխնայեն $12 միլիոն։ Հիմա, երբ հստակ է գազի իջեցված գինը, սպառողները սպասում են հանձնաժողովի մյուս որոշմանը, երբ կեժանանա հոսանքը։ Մեր էլեկտրաէներգետիկայի մոտ 1/3-ը եղել են տարիներ 40%-ից նույնիսկ ավել ապահովում է ջերմային կայաններից արտադրվող էլեկտրաէներգիայով։ Այսինքն գազի գնի էժանացումը ուղղակիորեն պետք է նպաստի էլեկտրաէներգիայի էժանացման։ Խոսքը հրազդանի ջեկի մասին է, որի սեփականատերը եւս ռուսական Գազպրոմն է։ Հաշվի առնելով Եվրասիական տնտեսական միության միասնական էներգետիկ շուկայի ստեղծման մտադրությունը, Հայաստանում էներգակիրների գները կներդաշնակեցվեն միության մյուս երկրների հետ։ Ամեն դեպքում այս պահին տնտեսագիտական համայնքը կանխատեսում է, որ գազի գնանկումը կշարունակվի, եւ չի բացառվում, որ 1 տարի հետո եւս գազը էժանանա։ Լիլիթ Ասլանյան, Նարեկ Գալստյան, Բանաձև։ Երկիր նայերի խորագրի ներքո այսօր խոսելու ենք մեղվաբուծության մասին, ինչ կա եւ ինչպես է զարգանալու։
Մեղվաբուծությունը գյուղատնտեսության եկամտաբեր ճյուղերից մեկն է, հատկապես խորհրդային տարիներին ճյուղը բուրըն զարգացում է ապրել և առաջատար դեր զբաղեցրել։ Մեղվաընտանիքների քանակի ավելացման և մեղրատվության բարձրացման խնդիրները արդիական են միշտ։ Հանրապետությունում այժմ հաշվում է 240,000-ից ավելի մեղվափետակ։ Այս ցուցանիշը մոտ 8,800-ով ավելի է անցած տարվա համեմատ։ Նորմալ բնակլիմայական պայմաններում Հայաստանում ամեն տարի արտադրվում է 3.5-4,000 տոննա մեղր, սա լիովին բավարարում է մեր երկրի պահանջարկը։ Լավագույն մեղվաբույծները նաև արտադրում են մեղվաթույն և մեղվակատ։ Հաշվարկը ցույց է տալիս, որ մեղվաթույնի և մեղվակատի արտադրությունը այսօր գեր եկամտաբեր բիզնես կարող է լինել, եթե հարթվի փետակից մինչև դեղ արտադրող ու սպառող ճանապարհը։ Մեղվաբուծության զարգացման հեռանկարն ու հիմնախնդիրները Իջևանի լորուտներում ուսումնասիրել է Նայիրի Մուրադյանը։ Աղավնավանքցի Թելմանին Իջևանում շատերն են ճանաչում, ու մինչ դեղուդարման պետք լինի, Թելմանի դուրն են գալիս։ Մեղվաթույն, մեղվակատ, հիմա Թելման Նազարյանը ավելի եկամտաբեր բիզնեսի աղբյուր է գտել։ Նա հաշվարկի արել, 2 գրամ մեղվաթույնից հնարավոր է $6,000 հասնող դեղամիջոց ստանալ։ Մեղվաթույնի պատրաստուկները օգտագործվում են լուծույթներում, քսուկներում, էլեկտրաֆորեզի միջոցով հիվանդությունների, հոդացավերի, նյարդացավերի, ռադիկուլիտի բուժման համար։ Ձայներ է հանում, որ մեղվին գրգռում է, և մեղուն գալիս է սապակու մեջին, թույն է թողում է, ինքը չի զոխվում էլի, որտեղ թույնն է թողում կնում, և թույնն արդեն հետագայում հավաքում են, մաքրում և այլ, և դա արդեն օգտագործվում է շատ հանգարժեք բան է, մեղվի միջազգային գինը արժի $260 մեկ գրամը։ Եկամտաբեր է նաև մեղվակաթի արտադրությունը։ Բնական մեղվակաթի հումքը Նազարյանները սառնարանում են պահում և վաճառում դեղագործական ընկերություններին։ Սա մեղվակաթ, սայնս դենի երկիր չկա։ Թելմանն իր մեղվանոցում մայր մեղուներ է բազմացնում, դրանք բեղնավորվում են և մյուս մեղուների հետ արտահանվում արտասահման։ Յուրաքանչյուր մայր մեղու իր անձնագիրն ունի։ Մեղվաբույծներն ասում են, որ մեղրն այնտեղ է հիմնականում շատ լինում, որտեղ լորենի ու հոնենին է աճում։ Թելմանը հետախույզ մեղուներին է լավ գիտի։ Դրանք գնում են այնտեղ, որտեղ նեկտարը շատ է։ Ռազմիչիկներ, երբ որ գնում ատենում, որտեղ նեկտար կա, որտեղ ծաղկափոշի կա, որտեղ սպիտի բերի, և գալիս է բնում, այդ շրջապատում, ինքը պարելով ասում է, թե որտեղ է, տոչնի տեղ։ Տարին բարենպաստ լինի, մեղվաբույծները մեկ փեթակից 20-ից 30 կիլոգրամ մեղր կստանան։ Թելման անցած տարի կես տոննա մեղր է քամել։ Սա կրուպնազերնիստի է, քանի որ եթե սառի մի քիչ էլ, տարմա կրուպնազերնիստի, տրանից թանգարժեք մեղր չկա։ Եթե չի ծորում, չէ, չի ծորում, այդ բուրեղացած է։ Աղավնավանքում մեղրը հուլիսի կեսից են հավաքում։ Թելման ասում է, եթե մեղվակատն էլ մեղրին խառնեն ու վաճառեն, կիլոգրամը մինչև $150 կարժենա։ Մոսկվայից գալիս է ստիզ մեղր խնդրում տանում։ Մնացած եւ այն մնացածն է, եթե մեղրը ինչ էլի հողի կդառնա։ Մասնագետները համարում են, որ Հայաստանում կան մեղվաբուծության զարգացման լավ նախադրյալներ։ Բանն այն է, որ հանրապետությունում արտադրվող մեղրն աչքի է ընկնում համային ու որակական հատկանիշներով եւ ունի մեծ պահանջարկ։ Նախատեսվում է 2016-ից 20 թվականներին ավելացնել մեղվաընտանիքների քանակը, նաեւ արտահանման ծավալները։ Արդեն իրադարձությունը ստացել ենք, դռները բացված են Եվրոպայի։ Հանրապետությունում զարգանում է նաեւ էկոմեղրի արտադրությունը։ Որոշ մեղվաբույծներ էկոապրանքանիշի արտադրության հավաստագիր են ստացել։ Եվրոպա ավելի շատ փորձում ենք էկոմեղրի արտահանումը իրականացնել, այսօր նաև ճանապարհները բացա Եվրասիական տնտեսական միության երկրներ, արդեն իսկ նկատում են որոշակի տեղաշար մեր հայկական մեղրը նաև համապատասխան երկրներ արտանման գործընթացում։ Մեղվաբուծության զարգացման 16-20 թվականների հայեցակարգը նախատեսում է նվազեցնել հանրապետությունում ստացվող ապրանքային մեղրի վրա կատարվող ծախսերը, բարելավել մեղվանոցների զոոտեխնիկական և անասնաբուժասանիտարական սպասարկման մակարդակը։ Կկատարելագործվի նաև ոլորտի կրթության համակարգը, մեղվաբուծության բնագավառում բարձր որակավորում ստացած կադրեր կվերապատրաստվեն։ Սահմանամերձ համայնքներում, որտեղ խիստ վտանգավոր է հողագործությամբ զբաղվելը, բնակչության հնարավորություն կտրվի զբաղվել մեղվաբուծությամբ։ Նայիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, Բանաձև։ Այսօր շրջակա միջավայրի պաշտպանության օրն է, այսօր վարիթով բնապահպանական կորպորատիվ հետաքրքիր նախաձեռնությամբ հանդես եկել Երևանի կոնյակի գործարանը, թե ինչի մասին է խոսքը կիմանաք գովազդից անմիջապես հետո։
Տեսնում եք, որ դուք նաև ձերս փորձն են նաև փորձում տեղայնացնել հայկական մյուս կոյանտագործական ընկերությունները։ Դուք ունեք կոնտակտներ, որ եկեք միասին ամենք, օրինակ, դուք էլ միացեք։ Այո, իհարկե, մենք ունենք մեր մատակարարների հետ, հիմնական մատակարարների հետ խոշոր ստորագրված պայմանագիր, որտեղ իրենք միանում են այս արշավին շրջակա միջավայրի պահպանման և իրենք էլ իրենց կողմից նայանում են ինչ-որ քայլեր իրենց արտադրությունում ներդնելով ինչ-որ համակարգեր։ Բանաձևը շարունակվում է, առջևում եզրափակիչ հատվածն է։ Ինչպես հայտնի է, այսօր շրջակա միջավայրի պաշտպանության օրն է եւ այս առիթով բնապահպանական շաբաթը սկսել Երևանի կոնյակի գործարանը։ Աստեյության այն մեկնարկել է դեռ հունիսի 2-ից եւ ամեն օր ունեցել է իր կարգախոսն ու գործողությունը։ Այսպես հունիսի 2-ը դա ալկոհոլ չօգտագործելու օրն է, հունիսի 3-ը գործարանի ամբողջ կոլեկտիվը աշխատանքի է գալիս ոդկով առանց մեքենայի, հունիսի 4-ին Երևանի կոնյակի գործարանի ֆիրմային խանութներում վաճառքն իրականացվում է թղթե պայուսակներով եւ Աստեյության այսօր էլ գործարանը միանում է շրջակա միջավայրի պաշտպանության գլոբալ շարժմանը։ Թե ինչու եւ ինչպես կպարզենք Երևանի կոնյակի գործարանի գործադիր տնօրեն Իգոր Արաքելյանից եւ գործարանի որակի անվտանգության եւ շրջակա միջավայրի հարցերի փոխտնօրեն Դավիթ Դարայից։ Բարի երեկո, պարոն Մայք։ Բարի երեկո։ Եվ այսպես հունիսի 2-ից 5-ը ընկած գործողությունը ինչ-որ տրամաբանության մեջ տեղավորում է, այսինքն դա ակցիայի մի շաբաթվա կտրվածքով։ Իրականում այն ինչ որ մենք արել ենք այդ մի շաբաթվա կամ մի քանի օրվա ընթացքում, դա ամբողջ տարվա կամ տարիների աշխատանքի արդյունքի եւ ուզում ենք կոնկրետ այդ օրերին, որոնք հենց շրջակա միջավայրի պաշտպանության օր է կամ ալկոհոլի պատասխանության սպառման օր է, այդ օրերին ուղղակի սևեռել հանրության ուշադրությունը ինչ որ քայլերով կատարված մեր կողմից։ Հունիսի 2-ին դա ամեն տարի ամբողջ Պեռնորիկար համակարգը բոլոր ընկերություններում, բոլոր գործարաններում, որոնք մտնում են Պեռնորիկար խմբի մեջ, ամբողջ աշխարհում։ Ամբողջ աշխարհում, այո, որտեղ աշխատում են 19000 աշխատակիցներ, մենք բոլորը կազմակերպում ենք հունիսի 2-ին այդ responsible day կամ պատասխանատվության օր, որի ժամանակ ներկայացնում ենք մեր աշխատակիցներին եւ ներկայացնում եւ հիշեցնում ենք եւս մեկ անգամ ալկոհոլի պատասխանատու սպառման մասին հայեցակարգը։ Իսկ այդ օրը համտեսում չի լինում գործարանը։ Հակառակը, համտեսում լինում է։ Ինչ է իրենց ներկայացնում այդ պատասխանատու սպառումը, իրականում միգուցե Հայաստանում դա այսօր այդքան սուր խնդիր չի դրված, բայց շատ աշխարհում երկրներ կան, որտեղ անչափահասների ալկոհոլի սպառումը դա խնդիր է, կամ խմել եւ վարել մեքենան դա խնդիր է։ Ու հղի կանանց մասին, որ ասենք սահմանափակել իրանց ալկոհոլի սպառումը, նույնպես խնդիր է։ Այսօր մենք արդեն սկսել ենք խոսել դրա մասին, թե դա ինչ խնդիրներ կա այդ հարցերի շուրջ աշխարհում, որոշ երկրներում, ինչքան վատ դեպքեր կան, եւ փորձում ենք ներկայացնել մեր աշխատակիցներին, որ իրենք էլ իրենց հերթին տարածեն այդ մեսեջները հանրությանը, իրանց ընկերներին, իրանց բարեկամներին, իրանց երեխաներին, նույնիսկ ասենք որ մինչև 18 տարեկան ալկոհոլի սպառում պետք է սահմանափակել։ Դա շատ լավ միջոցառում է, որպեսզի դա չդառնա խնդիր Հայաստանում վաղը մյուսօր։ Ինչպես են արձագանքում, օրինակ այդ սեմինարներին կամ ոդկով աշխատանքի գալու, դա այնպես վայ, ի՞նչ վատ այսօր պետքա ոտով գամ, կամ չէ տաքսիով կմոտենա մինչև կամուրջ, հետո կքայլեմ դեպի գործարան։ Գիտեք ոնց, չէ, սկզբից շատ անսովոր էր, երբ որ առաջի անգամ էս անում, բայց այսօր արդեն մեր բոլոր աշխատակիցների համար դա դարել է անգամ մի միջոցառում, որ բոլորը երևի թե մտածում են, իսկ հաջորդ տարի ինչ ենք անելու, ոնց ենք մասնակցելու այդ օրերին։ Դրա համար իմ կարծիքով ես կասեմ, որ բոլոր աշխատակիցները սպասում են եւ պատրաստական են շո քայլեր ձեռնարկելու։ Դավիթ, այլ բանը, երբ որ գործարանը մասնակցում է էկոշարժման, եւ այլ բանը, երբ որ ինքը գործարանն է էկո համակարգով աշխատում, որքանով է կոնյակի գործարան, այ կան որոշակի ստանդարտներ էկո անվտանգության եւ շրջակա միջավայրի պաշտպանության, որքանով է գործարանը դրանք պահում։ Գիտեք, մենք այս վերջին տարիներին շատ մեծ ներդրումներ ենք արել թե մեր արդյունաբերական զորություն ավերացնելու համար, թե մեր արտադրամասներ բարերավելու համար, վերանորոգելու համար, եւ մեզ մոտ մենք մինչեւ ներդրումներ անենք միշտ ուսումնասիրում ենք, թե ինչ ազդեցություն կլինի շրջակա միջավայրի վրա, եւ աշխատում ենք բացասական ազդեցություն կրճատել, որպեսզի ավելի տեսանելի լինի։ Ես երկու կոնկրետ օրինակ ուզում եմ բերել։ Մենք գիտեք, սեպտեմբերին, օկտեմբերին խաղ ենք ընդունում մեր գինենյութ պատրաստելու համար, եւ ես մենք խաղ ենք ընդունում, եւ ես խաղ
պահմանի մեջ, մեծ տարողության մեջ ենք տեսնում, որպիսի հմորվի։ Որպիսի որակով գինենյութ մենք ստանանք, պարտադիրը պետք է, որ այս հմորման պահմանների ջերմաստիճան մենք կարգավորենք և դա ջրով արվում է։ Եվ այս վերջին 3 տարիներին մենք ժամանակակից պահամաներ, սիստեմներ ենք ձեռբերել, որ մեզ թույլ են տալիս ավելի քիչ ջուր օգտագործել։ Եվ եթե ամեմատում ենք այս ժամանակակից պահամաներ ին պահամաների հետ, մոտ 40% ավելի քիչ ջուր մենք օգտագործում ենք նույն արդյունք, նույն որակ ապահովելու համար։ Եվ երկրորդ օրինակը։ Երկրորդ օրինակ, եթե դեմ չեք, մենք հանցնենք գինենյութից սպիրտը։ Եթե մենք մեր ընտանուր արտադրությունը նայում ենք, մենք ամենաշատ էներգիա ծախսում ենք տորման պրոցեսի համար, երբ մենք գինենյութից սպիրտ ենք քաշում։ Եվ այս վերջին 2 տարվա ընթացքում մեր ամենամեծ մասնաճյուղում, Արմավիրի մարզում, մեր տորման արտադրամասներ մենք կապիտալ վերանորոգել ենք։ Լավագույն կոնյակ արտադրելու համար մենք ֆրանսիական շարվինյակ ընկերության տորման ապարատներ ենք ձեռք բերել։ Շարվինյակ շատ հայտնի ընկերություն է Ֆրանսիայում, լավագույն կոնյակի տներում դա այս տիպի ապարատներ օգտագործվում են, բայց մենք միաժամանակ ոչ միայն տորման ապարատներ ենք ձեռք բերել, բերել ենք շոգեկացաները, որ մեր թույլ են տալիս ավելի քիչ բնական գազ օգտագործել մեր գինենյութ տորելու համար, և 4 անգամ պակաս ջերմոցային գազերի արտանետում ունենք։ Դա մեզ համար մեծ արդյունք է։ Հասկանալի է, ես ուղղակի հեռուստատեսողներին տեղեկացնեմ, որ պարոն Դերեն 14 տարի գտնվում է Հայաստանում, ինքնազգությամբ ֆրանսիացի է, և այս ընթացքում հասցրել է նաև սովորել հայերեն։ Ձեր հայերենը շատ լավ է դեմ։ Մի քերփով սովորել են։ Ասացեք, կընտրեմ, հասկանալի է, որ զարգացած երկրներում հատկապես սուր է դրված բնապահպանական հարցերը։ Երբ խոսքը գալիս է զարգացող պետությունների մասին, ինչպիսին Հայաստանն է, բնապահպանական խնդիրները մի տեսակ ստվերում են արդյունաբերական մարտահրավերները, և մենք միշտ կանգնած ենք այդ երկընտրանքի առաջ, որ ասում ենք, ավելի լավ է աշխատատեղեր ստեղծվեն, բնության մասին հետո կմտածենք։ Որքանով է հիմա, օրինակ, այդ կուլտուրան աշնանաբար մտնում մեր, այսպես ասած, արդյունաբերություն։ Ճիշտ եք ասում, շատ լավ հարց է, ինքը իրականում շատ է կապված ֆինանսական ռեսուրսներ հայթայթելու հետ։ Բայց այնուամենայնիվ, անկախ նրանից, ընկերությունը կամ ցանկացած ոլորտ ունի ֆինանսական ռեսուրս թե չունի, շատ ճիշտ է գնահատել են ռիսկերը, որով այսօր հասցվում է վնաս շրջակա միջավայր։ Զուտ ինքը ղեկավարությունը իր համար դա հայթայթի, գրանցի, որոշ քայլեր միգուցե ֆիքսեն, թե ինչ կարելի է անել, նվազեցնել, որտեվ չեզոքացնել ընդհանրապես, ասենք, վնասը հասցնել, վնասը հասցնելու ռիսկը շրջակա, անհնար է այսօրվա օրը։ Բայց ինչ կարելի է անել, նվազեցնել։ Նայեք, Դավիթը ասեց, 4 անգամ ջուր ենք արտանետումներն ենք նվազեցրել, 40%-ով ջրի ծախսը։ Միգուցե դա կարելի է հաշվել և միգուցե գնալ այդ ներդրում, բայց դրա համար պետք է աշխատել և հաշվարկել և հասկանալ, ինչ վնաս է հասցնում։ Հետո որոշել, կա ռեսուրսը անել, չկա, դա արդեն ապագայի հարց է, բայց իմ կարծիքով ցանկացած ընկերություն պարտավոր է դա իմանալ։ Մենք դա արել ենք, մենք դա որոշել ենք, դա մեր թիրախային ուղություններից է, և սկսած 98 թվականից առ այսօր և մինչև հաջորդ տարիներ մենք շարունակելու ենք քայլ առ քայլ գնալ դեպի դրան։ Եվ ուր եք գնում, արտադրության մեջ ինչի վրա եք կենտրոնանալու, Դավիթ։ Բնականաբար մենք շարունակելու ենք բոլոր այն նախաձեռնություններ, որ իրականացրել ենք այս վերջին տարիներին, մենք շարունակելու ենք ռիսկերը շրջակամիջավայրի ուսումնասիրել, բացասական ազդեցություն կերճատել, դա շարունակելու ենք, բայց ես ուզում եմ ասել, որ ամեն տարի մենք ավելի ավակնոտ նպատակներով մենք ուզում ենք գնալ։ Եվ մենք մեզ համար մինչև 2020 թվականին մենք մի հատ պլան ենք մշակել, ուր ենք ուզում հասել։ Եվ ուզում ենք նպատակին ասել, օրինակի համար, որ ոչ մի տապոն մեր գործարաններից չգնա արպավայր։ Երևի էներգիայի մասին շատ եմ խոսել, բայց էլի մենք ուզում ենք 20%-ով կերճատել մեր էներգիայի ծախսերը։ Դա ստում է, մենք պետք է կենտրոնանանք դրա վրա, ինչու, որովհետև որակով կոնյակի արտադրություն դա շատ էներգիա պահանջում, և ինչպես գիտեք, ոչ միայն Հայաստանում, բայց ամբողջ աշխարհում
էներգիայի ռեսուրսները շատ ճամանապակ են։ Ասացեք, խնդրեմ, մի տեսակ ռիսկային չէ, օրինակ նայրի կոնյակը դնել էկո պայուսակների մեջ, որտեղ կոնյակը այնուամենայնիվ պրեմիում դասի արտադրանք է եւ կոնֆլիկտի մեջ է մտնում ամբողջ էկո համակը էկո փիլիսոփայության հետ։ Ճիշտ եք ասում, բայց դրան էլ լուծում կա։ Այո, ամսի 4-ին Երևան կոնյակ գործարանի խանութից, երբ որ գնում էին կոնյակներ, գնել են պոլիէթիլենային տոպրակի փոխարեն, մենք տրամադրել ենք էկո տոպրակներ, կապված այս հունիսի 5-ի հետ շրջակա միջավայր պաշտպանության օրվա հետ կապված, բայց ինչ ենք մենք արել այսօր մեր գործարանում ընդհանուր արտադրության առումով։ Մենք չենք կարող անցնել ամբողջովին էկոին, բայց մենք կարող ենք հետևել, որպեսզի մեր թափոնները եւ մեր օգտագործվող նյութերը փաթեթավորման վերաօգտագործելի լինեն։ Օրինակ մենք ունենք շշի թափոն, կարտոնի թափոն, պոլիէթիլենային թափոն եւ մենք ունենք պայմանագրեր Հայաստանում գործարանների հետ, որոնք այդ թափոնը գնում են նույն տարայի գործարան արտադրող կամ գոֆրե տարարտը եւ իրենք օգտագործում են իրենց արտադրության համար։ Արդեն մենք նվազեցրինք այն թափոնը, որը պետք է գնա աղբավայր։ Նույնպես սպառողը գնելով շիշ, ինքը պետք է հնարավորություն ունենա շիշը հանձնի ինչ-որ տարայի ընդունման կետ, գոֆրե արտը արկղը հանձնի ինչ-որ այլ ընդունման կետ եւ այլն եւ այլն։ Եթե այդ ամբողջը ստեղծվի մի ցիկլով ամբողջ հանրապետությունում, այդ դեպքում բոլորս կմասնակցենք դրա։ Կարիք չկա անցնել էկոյի։ Մենք արդեն կանենք ամեն ինչ, շատ բան, որպեսզի աղբավայրը մաքրենք կամ շրջակա միջավայրը չախտոտենք կամ քչացնենք շրջակա միջավայրի օգտագործման ռեսուրսների քանակը։ Հասկանալի է, որ Երևանի կոնյակի գործարանը կոնյակագործների, այսպես ասած, գլխավորն է եւ օրինակ ծառայողը։ Ասացեք, խնդրեմ, իսկ կարող են տեսնում եք, որ դուք նաեւ ձերս փորձն են նաեւ փորձում տեղայնացնել հայկական մյուս կոնյակագործական ընկերությունները։ Դուք ունեք կոնտակտներ, որ եկեք միասին անենք, օրինակ, դուք էլ միացեք։ Այո, իհարկե, մենք ունենք մեր մատակարարների հետ, հիմնական մատակարարների հետ խոշոր ստորագրված պայմանագիր, որտեղ իրենք միանում են այս արշավին շրջակա միջավայրի պահպանման եւ իրենք էլ իրենց կողմից նայանում են ինչ-որ քայլեր իրանց արտադրությունում ներդնելով ինչ-որ համակարգեր։ Եվ վերադառնալով նրան, որ լիներով լիդեր ոլորտում, մենք պարտավորված ենք օրինակ ծառել բոլոր ասպարեզներում։ Հետևաբար մյուս ընկերությունները անկախ նրանից կոնյակի ոլորտում թե ուրիշ օրինակի կվերցնեն, միգուցե որոշ ընկերություն մեզնից շատ բան են անում, մենք չենք ուզում, մենք դա չենք անում օրինակ ցույց տալու կամ փորձելով ինչ-որ բան ցույց տալու, մենք անում ենք այնպես, որ մենք մեր կողմից շրջակա միջավայրին հնարավորինչափ նվազեցնենք վնաս կամ արտանետումները կամ էներգետիկ ռեսուրսների սպառումը։ Դա չի արվում այլ նպատակներով կամ ցույց տալու համար, դա արվում է, որովհետև դա ուղղությունն է, որը Պերնորիկար ընկերությունը որտեգրել է եւ տարածում է իր բոլոր ընկերությունների վրա։ Դրանից հետո ով կմիանա, մենք միայն ուրախ կլինենք։ Բանակ շնորհակալ եմ հարցազրույցի համար, սիրելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ մեր զրույցի առիթը կոնյակի գործարանի հայտարարած այսպես կոչված բնապահպանական շաբաթն է եւ հունիսի 2-ից 5-ը ընկած ժամանակահատվածներում կոնյակի գործարանը իր աշխատակազմի հետ միասին որոշակի այսպես ասած բնապահպանական կամ շրջակա միջավայրի ակցիաներ է նախաձեռնում, ինչպես օրինակ չափավոր ալկոհոլի օգտագործումը կամ օրինակ ոդկով աշխատավայր գալը եւ արդեն հունիսի 5-ին միանում է համաշխարհային գլոբալ շարժմանը։ Բանաձևը շարունակվում է գեզապակշոց, որը կլինի կարճատև դաթարից հետո։ Եվ եզրափակելով թողարկումն ու թեման, պետք է նկատել, որ շրջակա միջավայրի պաշտպանության օրը հատկապես մեր երկրում հակասական զգացումներ է առաջացնում։ Հայկական լեռնաշխարհում հայերը եկվորներ չեն, մենք բնիկ ազգ ենք, այստեղ ենք ծնվել, ձևավորվել ու ապրել։ Սակայն երկվորի պես ենք վարվում մեր բնաշխարի հետ։ Այնպիսի տպավորություն է, կարծես սա ոչ թե հայրենիք է, որ պետք է թողնել սերուններին, այլ ճշնամու տարածք։ Սա սպառողական հոգեբանությամբ եւ սպառողական հասարակության ամենադասական օրինակն է։ Սպառում ենք ամեն ինչ եւ բոլոր ռեսուրսները առանց մտածելու հաջորդ օրվա եւ գալիք սերնդի մասին։ Ու խոսքը միայն բնության եւ ռեսուրսների մասին չէ, նույնիսկ միջանձնային հարաբերություններում սպառվում է միմյանց հետ հաշտվելու շանսը, սպառվում է իրար հանդեպ հանդուրժող լինելու կուլտուրան։ Ռիսկերը, վտանգները տասնապատիկ մեծացել են։ Շրջակա միջավայրի պաշտպանությունը ես ընկալում եմ որպես հայրենիքի պաշտպանություն, արտաքին եւ ներքին ճշտամուց։ Իմ խորին համոզմամբ 21-րդ դարում կհաջողեն միայն այն անհատները, հասարակությունները, ժողովուրդներն ու ազգերը, որոնք կլինեն խելամտորեն արտադրող եւ խնայողաբար սպառող։ Սա է Բանաձևը։ Ստացություն։